Սիրիայի իշխանություններն ամբողջությամբ չեն իրականացնում խաղաղության պայմանագրով ստանձնած պարտավորությունները, այս մասին ասվում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի-մունի ուղերձում։ Մասնավորապես Դամասկոսը պետք է ավարտին հասցնի քաղաքների զորամիավորումների ամբողջական դուրսբերումը։ Բան Կի-մունը նաև նշել է հակառակ նրան, որ հրադադարի ռեժիմը ուժի մեջ է մտել, բռնությունները հակամարտության գոտում շարունակվում են։ Գլխավոր քարտուղարն առաջարկել է մեծացնել միջազգային դիտորդների թիվը, որոնց փոքրաթիվ մի խումբ արդեն մեկնել է Սիրիա, հետևելու որպեսի կողմերը պահպանեն հրադադարը։ Հիշեցնենք, որ կրակի դադարեցումը Սիրիայում ուժի մեջ էր մտել օրեր առաջ, որը ՄԱԿ-ի և Արաբական երկրների լիգայի բանագնաց Քոֆի Անանի առաջարկած խաղաղության պայմանագրի առաջին կետն էր։